Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ 21 TV եթերում աշխատանք սկսում է տոնը շնորհավոր Ձինայդ նախագիծը։ Եվ ինչպես միշտ հերթական անգամ ես ձեզ համար նախապատրաստել եմ բացառիկ էքսկլյուզիվ կարող եմ ասել թողարկում։ Բայց մինչ այդ շնորհավորում եմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով առողջ լավ մարդկանց շրջապատում եւ Աստծո օրհնությամբ։ Այս պայն ուզում եմ ձեզ համար ներկայացնել տեսահոլովակ, այսինքն հենց մեր հեռուստադիտողների համար, այն էլ տեսահոլովակի պրեմիերա։ Արա Ալիկ Ավետիսյանների եղբայրներին ճանաչում են գրեթե բոլորը եւ վստահ եմ ինչպես սիրում են եւ գնահատում են։ Արան շատ հաճելի երգ է գրել եւ բավականին հետաքրքիր տարբերվող տեսահոլովակ։ Մնացածը մեր եթերում պրեմիերա, վերադառնում ենք տաղավար եւ մեծագույն սիրով անցնում ենք այսօրվա մեր թեմային։ Կյանքը կարճ է, որն է քո լռելու միակ պատճառը Չէ որ ամեն մեկս ունենք մեր սիրո ճանապարհը Ապրելու ժամ չի մնում Սիրելու օր չի մնում Եվ հենց ես ստեղծված աշխարհը ոչ ոքից չի մնում Ապրելու ժամ չի մնում Սիրելու օր չի մնում Եվ հենց ես ստեղծված աշխարհը ոչ ոքից չի մնում Ճանապարհը թող մեզ տանի հեռու Թե որ գժվում ենք իրար համար Ինչ տարբերություն թե Ճանապարհը թող մեզ տանի հեռու Չէ որ գժվում ենք իրար համար Ինչ տարբերություն թե ուր Սիրտս մի կտոր դարձած գրկիտ մեջ Երջանիկ եմ ես Փոխվեց կյանքս մի վարկյանում Իմ ուզածի պես Տեր Աստված շնորհակալ եմ քեզ Իմ սիրո պատմության մեջ Որի համար բախտ վիճակվեց Ես հասա քեզ Տեր Աստված շնորհակալ եմ քեզ Իմ սիրո պատմության մեջ Որի համար բախտ վիճակվեց Ես հասա քեզ Ճանապարհը թող մեզ տանի հեռու Չէ որ գժվում ենք իրար համար Ինչ տարբերություն թե ուր Ճանապարհը թող մեզ տանի հեռու Չէ որ գժվում ենք իրար համար Ինչ տարբերություն թե ուր
գշվում ենք իրար համար Ինչ տարբերություն թե ու Չանապանը թող մեզ տանի Չէ որ գշվում ենք իրար համար Ինչ տարբերություն թե ուր 21 TV եթերում աշխատանքը շարունակում է տոնը շնորհավոր Զինետ նախագիծը ունեմ շատ սպասված հյուր ով է ինչի մասին բայց կարող եմ թեթև այսպես չակերտ բացել սպորտասեր հասարակություն ավելի մոտ նստեք որովհետև ինչպես միշտ Ակոպովնան ներկայացնում է հետաքրքիր նորություն սպորտ աշխարհից տեսանյութ եւ տեսանյութի կարևոր դեմքը ինձ մոտ տաղավարում է Դե ինչ ես վստահ եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ նորից մոտ նստեցին, ձայնը բարձրացրեցին ու ուզում են հասկանալ, թե ով է Ակոպովնայի հյուրը րոպե չեմ կորցնելու եւ մեծագույսրով ներկայացնեմ, որ այսօր ինձ մոտ տաղավարում եմ Հանրապետության Պրոֆ Մուայ Թայ Ֆեդերացիայի հիմնադիր նախագահ Արամ Աբրամյանը։ Արամ ջան, ողջույն։ Ողջույն Զինա ջան։ Իմ մոտ դեժավյու է, գիտես, չէ, հիմա մենք իրար հետ այս թեմայի շուրջ կամ sense տետ-տետ հանդիպել ենք երևի թե 2010-11 թվականին ու դու ինձ մոտ տաղավարում մի խոսք ասեցիր, որ ես միջ օրս հիշում եմ եւ շատ առաջնությունների ժամանակ բարձրաձայնում եմ, ասեցիր Ձին, մենք սկսել ենք ու ես քեզ խոսք եմ տալի, որ ավելի բարձր դիրքերում ենք լինելու։ Հարգանքներս ձեզ, որովհետեւ կարող եմ միջև սկիզբը ես մեկնաբանություն անել, ասել, որ կան կներեք շատ ֆեդերացիաներ, որ անպագոր խոսքերից հետո ուղղակի նաև փակվել են։ Իսկ Muay Thai-ը աճում է, կրթում դաստիարակում է եւ շարունակվում է։ Կարող մենք ենք ծերանում արամ։ Անկեղծ ասած բնականաբար ես զգում եմ արդեն տարիքս։ Լուրջ լավ Քանի էլի։ որ սպորտի մեջ եմ եւ նաեւ մարզիչ եմ։ Բավականին դժվար է։ Արդեն ես զգում եմ ներվերս էլ իր հերթին բնականաբար, որտեվ մեր սպորտը էմոցիոնալ սպորտ է, այսինքն մենք աշխատում ենք էմոցիոնալ դաշտում եւ էմոցիաների բոլոր գամաները առկա են մեր մոտ։ Տխրությունից մինչև այն ամենագագաթնային ուրախությունը, էմոցիաների պայթյուններ եւ այլն եւ այլն։ Եվ բնականաբար, բայց երբևիցե հետադարձ հայացք գցելով չի եղել մի վարքյան, որ փոշմանեմ։ Այո։ Ես երջանիկ եմ ֆեդերացիայի բոլոր սաներով, ես երջանիկ եմ մեր լավ եւ ուժեղ կայուն թիմով եւ երջանիկ եմ նրանով, որ մեր լավագույն մարզիկները շարունակում են եւ ել ավելին փորձում են զարգացնել եւ մեծացնել աշխատանքը, ծավալները, ֆեդերացիայի գործունեությունը, դա ուրախալի փաստ է։ Իսկ ինչ վերաբերում է, այո, 10-11 թվին, որ հանդիպել ենք եւ էլի հանդիպել ենք, եղել եմ նորից քո հաղորդման հյուրը, ինչի համար շատ շնորհակալ եմ եղել միշտ եւ հիմա էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Նշանակում է մի բան, որ եւ ես եւ դու հավատարիմ ենք, Այո։ եւ փորձում ենք մեր աշխատանքը լավ կատարել։ Շնորհակալ եմ սիրով եւ փոխադարձ։ Ես լինելով նաեւ ինչ որ չափով ձեր շարքերում լինում է որ տենց բացառություններ համենգնում մեր օրը ես նաև վարում եմ այն բոլոր համարյա թե առաջնությունները որ կազմակերպում եք եւ դուք եւ արդեն որ ասում ինքը այնքան է մեծացել որ այս սաներն են ֆեդերացիա բացում տենց կարող եմ չի ասել Միանշանակ նախ բայց մի հատ Muay Thai-ից խոսանք հետո անցնենք մեր ռոմանին հա հարգանքներս Ռոմիս
Ինչ կարգավիճակում է, ինչ է կանում, կիսատ գործ, պատրաստվում եք, ինչ ունեք դիմացը։ Շատ մեծ պլաներ կան, շատ մեծ աշխատանքը ահռելի, նախ ասեմ, որ մարտի 20-ին վերջացավ մեր 2025 թվականի աշխարհի առաջնությունը Muay Thai-ի, որը տեղի ունեցավ Թայլանդում, Բանգկոկ քաղաքում։ 12 հոգանոց հավաքական էր գնացել, որից մենք կարողացել ենք նվաճել 3 ոսկե մեդալ, 3 արծաթե մեդալ եւ 1 բրոնզե մեդալ։ Թայլանդում։ Այո, Թայլանդում վերադարձել ենք, բավականին լավ արդյունքներ են, ճիշտ է, գնալուց առաջ ավելի հերանեկարային պլաներ կար, բայց ամեն դեպքում սպորտ է, չի ստացվում, վառվում են մարզիկները, չեն ձգում, չեն դիմանում, հոգնում են, փորձի պակասություն կա եւ այլն, քաշ գցել կա, այդ խնդիրը, այդ ծանր աշխատանքը քաշ գցելու, բայց փառք Աստծո մենք կարողացել ենք այդ լավ արդյունքներով գալ։ Եվ մեր Ռոման Քալաշյանը նաև կարողացել է հաղթող ճանաչվել։ Հիանալի է։ Ռոման Քալաշյանը ինձ մոտ տաղավարում եղել է եւ անդավաճան մարզիկ է։ Ես պաշտում եմ այն նվիրալներին, ովքեր որ թեկուս փոքրիկ ունենում են խնդիրել, բայց այլ բնակավարից, հա, չնայած մեր տղան նաև բիզնեսով էլ է, չէ՞, զբաղվում, վերջերս շատ էին ցուցադրում, Ռոմանա այս, Ռոմանան, ասում եմ, բայց այդքանից հետո, ինչքան էլ անկումներ ա լինում, այդ դժվարությունները այդ տղեն միայն ոսկի ա բերում։ Այնպես որ Ռոմ ջան, մնացածը եթերից հետո կասեմ։ Ռոմանը հույսով եմ ինձ մոտ տաղավարում կլինի անձամբ նաև կմեկնաբանի եւ ամեն անգամ երբ որ ինքն ինձ մոտ տաղավարում ա լինում, արամ ասում ա, այդ ամենամեծ շնորհքը նաև իմ մարզչինն է, այսինքն ինքն նաև անդավաճան ա քեզ։ Ձինջան, այ մեր մոտ մի քիչ արդեն այդ գործնական հարաբերություններից շատ ավելի մեծ բանի վրա ենք էլի մենք փորձում ենք ամեն ինչին նայել որպես մեծ ընտանիքի։ Այսինքն մեր երեխաների, որ նոր են բերում, կամաց իրենք ինտեգրվում են, դառնում են մեր ընտանիքի անդամ տարիների ընթացքում։ Մեկիս հոգսը մյուսի հոգսն է, մեկիս խնդիրը մյուսի խնդիրն է, մեկի հաղթանակ, այսինքն մենք նայում ենք մենապայքարային սպորտ է, մենապայքարային մարզաձև է, մարտարվեստ է, բայց յուրաքանչյուր մարզիկի մեջքին կանգնած է մի մեծ ահռելի թիմ, որը ներդնում է ամբողջ ուժերը, որպեսզի կոնկրետ այս եզակի մարդը հասնի նպատակին։ Դա մինչ մրցումային փուլն է, նախապատրաստական փուլերն են, սպարինգներն են եւ այլն, էլի շատ հանգամանքներ կան եւ մենակով մարդը հավատա այս ճանապարհը եթե հաղթահարել, ապա շատ դժվար է։ Երբ որ դու զգում ես քո մեջքի հետևը մի մեծ թիմ, արդեն ամեն ինչ ավելի հեշտ է եւ ավելի ոնց որ նաև դու պարտավոր ես քո թիմի նկատմամբ հասնել մեծ արդյունքների, որտեղ բացի քեզնից, որ դու ես տանջվում, դու ես չարչարվում, դու նաև տենում եւ գնահատում ես քո թիմի չարչարանքը, հանում քո հաղթանակ։ Իսկ դա մի մեծ ձեռքբերում է, կարծում եմ բոլորիս համար էլի, ով որ մեր ֆեդերացիայում է։ Վերջերս մի մեծ առաջնության տենց թեմաներով շփում ունեցա շատ մարզիկների հետ, որտեղ հիմնականում խոսում էին այն անհատների նաև մասին, ովքեր կարողանում են ամենադժվար պահին պահել ֆեդերացիայի դիրքերը, հա, կային անուններ եւ այնտեղ կար նաև քո անունը, Արամ, եւ հաշվարկում էին, թե դուք քանի սերունդ եք տվել, ինչքան մարզիկ եք տվել, որը միջև օրս հա ոսկե մեդալում էր դրոշը բարձրացնում է, ու նաև արդեն նրանք են սերունդներ կրթում դաստիարակում, վետերանը սենց է դառնում։
Չեմ ուզում դեռ մեր հասուն մարզիկներին վետերան անվանել։ Քեզ եմ ասում վետերան։ Ես վետերան եմ։ Իսկ մեր հասուն մարզիկները, այո, մենք ունենք արդեն ակումբներ։ Այսինքն մեր գործող մարզիկները նաև արդեն փորձառու մարզիչներ են, ովքեր արդեն իրանց արդյունքներն են տալիս, իրանց աշակերտներն էլ դառնում են կամաց մեդալակիրներ, մեդալ բերողներ, բարձր շատ տեխնիկա եմ նկատում եւ զարգացում ա գնում, ինչի կապակցությամբ շատ ուրախ եմ, որ սպորտաձևը ընդհանուր առմամբ մեծ զարգացում ա տեսնում, բնականաբար բոլորիս հաշվին եւ իրանց աշխատանքի։ Հիանալի է։ Ինձ մի հարց է տակրում, ինչքանով է լինում եմ ձեր շրջապատում, ասած, որ ինչ որ մի բան գողանում եմ, իմացության համար խառնվում եմ մոտ, եթե անկեղծս ֆեդերացիա թեմաները, ես հասկացել եմ առաջնության ընթացքում նաև տարբեր ֆեդերացիաներից գալիս են եւ բարձրանում են ռինգ։ Այնտեղ դե բնականաբար դուք են դոնել կար այսպես այնպես։ Դա ինչ է նշանակում, որ ձեր առաջնության ժամանակ կարա մի քանի նման սպորտաձև, հա, տենց լինի, ուզում ճիշտ հարցը տամ հասկացա։ Եթե մենք անում ենք մեր ֆեդերացիայի փակ առաջնությունը Մուայտայի, հա, այսինքն բացառապես Մուայթայի։ Մուայտայի, միայն Մուայտայի։ Կարող են մասնակցել միայն մեր ակումբները եւ միայն ֆեդերացիայի ակումբների սաները։ Ահա։ Բայց եթե մենք անցկացնում ենք բաց առաջնություն, Լավ։ բնականաբար կարող են հայտեր լինել ուրիշ ֆեդերացիաներից։ Ուղղակի ունենք մի փոքր նու խնդիր չասեմ, ինքը ավելի շատ տեխնիկական բան է, որ օրինակ ուրիշ ֆեդերացիաները, ովքեր որ չեն կիրառում իրանց մարտարվեստում արմունկի հարվածները կամ նույն կլինչի մեջ ծնկների հարվածները, հա, մի քանի հարված կլինչ բռնվածքում, իրանք պարզապես հայտ չեն ներկայացնում, որովհետև մենք գիտենք, որ արմունկի հարվածները մեծ վտանգ է պարունակում իր մեջ ու ուղղակի մարզիկներին, հա, ինչ-որ վնասվածքներից խուսափելու համար չեն ներկայացնում։ Ինչ վերաբերվում է օրինակ նույն մեր TFC promotion-ին, հա, Tornado Fight Championship-ին, որի ղեկավարն է մեր լավագույն մարզիկներից Քալաշյան Ռոմանը, TFC-ն անցկացվում է հենց նույն իմ նշած պատճառով մի քանի ռեժիմներով, այսինքն K1 ոչ կարա լինի, MMA ոչ կարա լինի, որպիսի հնարավորություն ընձեռվի այն մյուս ֆեդերացիաներին, ովքեր որ ուզում են մասնակցել, կան եւ մասնակցեն։ Եվ մեր համագործակցությունը բաց է բոլորի համար, բոլոր ցանկացողների համար, նենց որ խնդրեմ, մենք միայն համագործակցելու կողմնակիցն ենք։ Եթե անկեղծ ինձ նենց դուր եկել է թեման։ Այո։ Շատ գոնե, հա, ֆեդերացիաներ են ընդգրկվում, հաշվի առնելով, որ հիմա մի քիչ դժվար է առաջնությունները կազմակերպել։ Եվ այո, ճիշտ է, եւ մի հատ էլ մեջբերում անեմ, քանի որ մենք մի քիչ փոքր պետություն ենք, հարաբերական որ նայում ենք, ցանկալի է, որպիսի շատ մրցաշարեր լինեն հանրապետությունում, Այո։ որ մեր մարզիկները մեծ փորձ ձեռք բերեն եւ շատ մենամարտեն, շատ ռինգ դուրս գան, որպիսի իրանց աճը ավելի արագ տեղի ունենա։ Սպորտային աճը, բնականաբար սպորտային աճը եւ իրանց մենամարտային IQ-ն բարձրանա, հա, սենց ասեմ, որ ճիշտ լինի։ Ինչքան շատ են մենամարտում, բնականաբար այդքան ավելի արագ են աճում եւ ավելի փորձառու մարզիկներ են դառնում։ Հիանալի է։ Միջև տարվա վերջ ունենք թեմա, որ պետքա դուրս գնանք։ Մենք այո, ունենք։ Մենք ունենք հրավեր Ասիայի առաջնության, բայց ցավոք սրտի չենք կարողանալ գնալ, որովհետև մենք պատրաստվում ենք Եվրոպայի առաջնությանը, Մուայտայի, որը անցկացնելու ենք մենք, Հայաստանը եւ անցկացնելու է մեր ֆեդերացիան։ Որ ասում եի բացառիկ նորություն ունեմ, այո, հոկտեմբեր ամսին է տեղի ունենալու 2025 թվականի բաց Եվրոպայի առաջնություն։ Հիմա կասեմ ինչի բաց։
Երբ որ աշխարհի առաջնության էինք Թայլանդում, դե մրցաշարի ժամանակ անընդհատ կոնգրեսներ են լինում, միտինգներ են լինում, այսինքն ֆեդերացիայի նախագահներով, գլխավոր քարտուղարներով եւ այլն նստում ենք եւ շատ հարցեր են քննարկում։ Եվ այս տարի դրված էր հարցը սենց, որ Եվրոպայի առաջնությունը պետքա տեղի ունենա, 3 պետություն էին պայքարում, Իտալիաներ, եթե չեմ սխալվում, Բելգիաներ եւ Հայաստաններ։ Յուրաքանչյուր պետության ներկայացուցիչ ներկայացնում էր, ոնց է արվում էլի, պրեզենտացիա էր անում իրանց Եվրոպա, ոնց կլինի իրանց մոտ, իրանց երկրում։ Մեր պրեզենտացիան անցկացրեց Արմինե Խաչատրյանը, լավ ճանաչում ես, ֆեդերացիայի գլխավոր քարտուղարը եւ մեր միջազգային կապերի տնօրենը ֆեդերացիայի։ Եվ պրեզենտացիայից հետո ի ուրախություն մեզ բոլորը միանվագ, բոլորը ուզեցին, որ Հայաստանում լինի։ Այսինքն քվեարկությունը գնաց 7 Հայաստանին։ Հենց որ 2025 թվականի հոկտեմբերին շատ ծանրաբեռնված ենք լինում, աշխատանքը հիմիկվանից ենք սկսել, մեծ ահռելի, մեծ ծավալի աշխատանք է։ Եվ սպասում ենք հետաքրքիր միջոցառում տեղի ունենա։ Մի քանի 100 մարզիկ ենք սպասում։ Ուզում եմ ասի արդեն արձագանք կա։ Այո, միանշանակ։ Ես ավելացնեմ, որ կոնգրեսից հետո երբ որ արդեն որոշեցին Հայաստանում անեն, բավականին շատ պետությունների ներկայացուցիչներ, ֆեդերացիայի նախագահներ մոտեցան մեզ եւ ասցին խնդրում ենք մի հատ է կոնգրես անենք, որպեսզի մենք կարողանանք մասնակցենք։ Մենք Եվրոպայի մեջ չենք, բայց ուզում ենք գանք, այսինքն հարցը դնենք սենց, որ ոչ թե փակ Եվրոպա առաջնություն լինի, որ միայն Եվրոպայի պետությունները գան, այլ բաց լինի, որպեսզի այն պետությունը, որը Եվրոպայի կազմում, Եվրոպայի մեջ չի, ինքն էլ կարողանա գալ մասնակցել։ Էլի կոնգրեսին հարցը դրվեց եւ նորից որոշվեց, որ օքեյ, բաց անենք եւ հիմա ասեմ կոնկրետ Ավստրալիան արդեն հայտ է ներկայացրել, որ գա Եվրոպայի կազմում չի, բայց ինքը ուզում է գա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հավաքականն է գալու, որ Մայթայ ֆեդերացիայի։ Այո։ Հա, նու Բրազիլիան սենց է, որտեղ Բրազիլիան անցկացնող երկիրն է պանամերիկան այդ բաները։ Ունեինք շատ հետաքրքիր պետություններ, որ ուզում էին գային։ Մի խոսքով Եվրոպայի մեջ չի, այսինքն սենց որ նայում եմ, ստացվում մի ոնց որ փոքր մինի աշխարհի առաջնություն ենք անելու, էլի։ Հիանալի է։ Հույսով եմ մենք այդ ամբողջը մեզ մոտ եթերում կունենանք։ Միանշանակ նաև հրավիրված ես լինելու Ձինջան դու։ Ճիշտ է, նեղվում եմ այդ ծեծու ջարդից, եթե անկեղծ, առավելևս որ իմ օնք են լինում ռինգում, եթե դուք իմ դեմքը նկատել եք, ես չեմ նայում։ Չեմ դիմանում, եթե անկեղծ, սիրտս ճաքում, առավելևս որ եղբայրներով են լինում այնտեղ, ընդհանրապես չեմ կարողանում դիտել, բայց պաշտում եմ, որ ձեռքը բարձրացնում, ու մերն է լինում։ Կներես հարցիդ առաջի մասին չպատասխանեցի, որ դուրս գնալու էլ այս տարի, էլի ունենք մրցաշարերն ու պրոֆեսիոնալը մի կողմ դրած, պրոֆ մենամարտերը, որ մեզ հրավիրում են, մենք ամսի 26-ին մեծ հավաքականով մեկնելու ենք Վրաստան, Թիֆլիս քաղաք, միջազգային մրցաշար անդե տեղի ունելու եւ սիրողական եւ պրոֆեսիոնալ, այո, ունենք մի քանի պրոֆեսիոնալ մենամարտող եւ երևի նախնական մեր հաշվարկով 50 հոգանոց կազմով գնալու ենք եւ ունենալու ենք ծանր մենամարտ Հովիկ Քալաշյանը, այո, մենամարտը անցկացնելու, բայց Հովիկ Քալաշյանը գիտենք, երբեք պատվադից չի արել մեզ, սենց ասեմ, հա, մեր ժողովրդական խոսքով հիմա պատրաստվում է, հիմա մենք այդ փուլի մեջ ենք, պատրաստվում ենք մենամարտին, առաջ Աստված թող հաղթանակը մերը լինի եւ անվնաս մենամարտ։ Ամենակարևորը դա է։ Հենց որ Հովիկի անունը տալիս ես, ինձ մոտ կադր տրիդ է, գալիս աչքիս առաջ այն մի շոուն, որ ես դառնում էի զո կոպիտ ասած արամ ինձ փրկեց։ Կպայթեմ եթերում դրա մասին չասել, ես միշտ նաև վարում եմ կշեռք ասված երևույթը։ Շրման արարողությունը։ Այո, արարողությունը եւ հասկանում եմ, որ շոու են անում տենց չէ այդ ընթացքում, բայց ոնց որ իսկական եղավ, չէ։ Մինչև այս ամեն ինչը Հովիկ Քալաշյանը եւ իր հակառակորդի Մարզիկի, այդ արդեն այդ բաներից դուրս եկավ, էլի։
Հա, Այսինքն ամեն ինչ Սահմաններից։ գնաց, այո, արդեն ոնց որ անհատը անհատի դեմ, այսինքն շոու չկար բացարձակ եւ դու համոզվեցիր, այո։ որ Այսպես քիչ կանգնած էր են։ մնում արդեն ընդ տեղում մենամարտը տեղի ունենար։ Այո, ուրեմն երկու տղաներ կանգնած են, բայց ճիշտ եմ հիշում, որ այդ նույն պարսիկները ասել ես գնում եմ Հովիկի գլխի հետևից, ինքն էր ասել։ Տոնց վիդեո էր գցել, գնում եմ ես Հովիկի գլխի հետևից, այդ կշարքի ժամանակ ես կանգնած եմ բնականաբար մեր թիմակցի հետևը, որպեսի անունները կարդամ ու ամեն-մեկը կշարքի վրա բարձրանա։ Այդ ժամանակ, չգիտես ինչ որ արտահայտություն եւ այսպես հրմշոտ ու ոնց կարող է դիմացինը հարվածել Հովիկին, իսկ Հովիկը ինձ վրա է գալիս։ Ես աստիճաններից վստահ կարող եմ ասել գլորվում էի, ես ուշքի չեմ եկել քանի օր արամ։ Իսկ Արամը ինձ ուղակի փախցրեց, գրկեց ու տարավ կողք, շնորհակալ եմ Արամ ջան։ Իդեպ ասեմ բոլոր կայքերը ֆիքսել էի մենակ այդ փաստը, որ Զինային փրկեց Արամը։ Այդ նշանակում որ սրանից հետո դիմացը պետքա կանգնեմ։ Դե պետքա զգուշ լինե, որտեղ դու չգիտես այդ պահին ինչ էմոցիոնալ ապրումներ է սպորտսմենը ընդհանրապես ապրում այդ պահին էլ ու ինքը կարա այո բռնկում ունենա ու շատ ա եղել տես բաներ։ Բայց գլուխը մենք ունեցանք, չէ՞ ոչ։ Բնականաբար Հովոն ու շատ կարճ հաղթեց, Հա։ Հովոն, հա, շատ տպավորիչ հաղթանակ մենք տոնեցինք։ Տենց։ Մնացածը արդեն կարող եք մտնել էջերը նայել։ Բայց եթե նոր եք մեզ միացել, եւս մեկ անգամ տեղեկացնեմ, որ Հանրապետությունը ունի Muay Thai ֆեդերացիա։ Պրոֆեսիոնալ։ Պրոֆեսիոնալ այն, դե ինձ թվում է մեկն է։ Եվ հիմնադիր նախագահ Արամ Աբրամյանը ինձ մոտ տաղավարում է, մենք փորձում ենք նաեւ ամփոփել, ինձ նաեւ մի հարց է տակրում, որ արդեն պատասխանը եթերից առաջ ստացա։ Մի քանի օր առաջ ես անձամբ նաեւ ներկայացել եմ մի շատ հետաքրքիր միջոցառման սպորտային մեծ, որ հենց այդպես էլ կոչվում էր նաև դաշինքների ստորագրություն, այսինքն ոչ օլիմպիական խաղերը արդեն այսուհետ էլ ավելի բարձր դիրքերում կլինի Հանրապետությունում եւ հարգանքներս Հովհաննես Ծառուկյանին տղան մեր ղեկավարում է, ոնց հասկացա, լավ էլ սկսել է աշխատանքները։ Փաստորեն Muay Thai-ը, հա, պրոֆեսիոնալ հանրապետության արդեն ընդգրկված է այդ դաշինքում։ Այո, Զինան ջան, անցած տարուց 2024 թվականին հիմնադրվել է ոչ օլիմպիական մարզաձևերի միություն, որի կազմում կա նաև մեր ֆեդերացիան, ինչի համար շատ շնորհակալ ենք։ Անցած տարի ես մի քանի եթերով ասել եմ, որ անգամ մեր տարվա վերջ 2024 թվականի լավագույն ցուցանիշ ցույց տված մեր մարզիկներին եւ մեր մարզիչներին պարգևատրել են եւ այս տարի էլ ավելի ակտիվ ենք սկսել աշխատել, այսինքն ընդհանուր միությունը ավելի մեծ թափ է հավաքում եւ հույսով եմ եւ վստահ եմ, որ էլ ավելի հետաքրքիր է լինելու։ Ես էլ եմ վստահ։ Իսկ հիմա անցնենք մեր ծրագրի ֆորմատին։ Դու եկել ես նաև մի ծրագիր, Արամ ջան, որտեղ հիմնականում նաև հյուրընկալում են մարդիկ, ովքեր ամենաանմիջական կապն են առիթների հետ։ Ու կազմակերպիչներ, վարողներ, երաժիշտ եւ այսպես։ Բեմ արդեն քեզ փաստեց։ Ես ուզում եմ իմանալ Արամը որպես հոբելյար ինչպիսին է։ Տեսակներ ասեմ դու ընտրի։ Մարդ ով ամիսներ առաջ սիրում է կազմակերպել ծննդյան օրը, մարդ ով այդ օրը նեղվում է մեկուսանում է, եւ մարդ է տուն տեղ կոլեկտիվ, ոնց է, չլինի մի բան կկազմակերպի, որն է քոնը։ Դին ջան, առաջ, երբ որ ավելի երիտասարդ էի, անկեղծ ասեմ, շատ էի սիրում իմ ծնունդը նշել, հա, ասենց ընկերներով, շրջապատով, բայց կամաց էլի այդ փաստը, որ դու լուսաշխար ես եկել, շատ լավ է, փառք Աստծո, ամեն ինչ Աստծո ձեռն է, բայց այն էյֆորիան էլ չկա, էլի։ Մեծացել ես Արամ։ Չէ, չեմ մեծացել, ես ավելի շատ ոնց որ ծնունդիս օրը ավելի հանգիստ եմ տենց ուզում, բայց կազմակերպողները կազմակերպողները իհարկե կազմակերպում են եւ ամեն տարի ու շատ լավ են կազմակերպում ու ամեն տարի որ արդեն վերջանում առիթը բանը ասում են լավ չէ, լավ էր, չէ, ասում եմ հա շատ լավ էր, հետո մյուս ծնունդը էլի գալիս է, էլի նույնը, բայց շատ լավ է անցնում։
Հիանալի, ես գիտեմ, որ մարզիկները օրիգինալ տարբերակով են առավել եւս ամեն ինչ անում, իսկ ես շնորհակալ եմ քեզ հրավերս չմերժելու համար եւ պարոն Աբրամյան, ես ուղղակի որպես ընկեր նաեւ պահանջում եմ ձեզանից, որ նորությունները բացառիկ առաջին են էգոիզմ ապրած Ակոպովն անունն առաջինը, էլի, կլինի տենց, ոնց միշտ եղել է։ Իհարկե։ Վերջացավ։ Իսկ ես խոստանում եմ ձեզ, որ իսկապես հենց Հանրապետության պրոֆեսիոնալ Մուայթայ ֆեդերացիայի լավագույն բացառիկ նորությունները հիմնադրի օգնությամբ բնականաբար կներկայացնեմ առաջին, այնպես որ մինչև հիմա ձեզ հետ իմ լավագույն ընկեր Արամներ եւ ձեր Ձինա Ակոպովնան ինձ փնտրեք 21 TV եթերում։ Հարգանքներս ձեզ, բարին ընձեզ։ А ты гуляй, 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 душа моя, ты вольная. Душа твоя же вольная. Я девушка свободная. Ты девушка свободная. Гуляю так, как я хочу. А ты гуляй, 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 гуляй. Ты девушка свободная. Я девушка свободная. Красивая и модная. Красивая и модная. Гуляй, за все я заплачу. Я такая одна, сегодня сказка твоя. Никогда не грущу, если даже беда. Улыбнусь и скажу, это все ерунда. Я сегодня с тобой, и пусть гуляет душа. Мне же, мне же, мне же, мне же ты улыбнись. И наедине скажешь мне, как твоя жизнь. Пойдем ко мне домой. Куда? А хочешь не домой? Зачем? Мне это не важно, важно то, что ты со мной. Ой-ой-ой-ой-ой, гуляет душа. Гуляет душа. Ай-яй-яй-яй-яй, я сегодня твоя. А ты гуляй, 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 душа моя, ты вольная. Душа твоя же вольная. Я девушка свободная. Ты девушка свободная. Гуляю так, как я хочу. А ты гуляй, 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 гуляй. Ты девушка свободная. Я девушка свободная. Красивая и модная. Красивая и модная. Гуляй, за все я заплачу. Я девушка свободная, гуляю так, как я хочу. А ты гуляй, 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 душа моя, ты вольная. Душа твоя же вольная. Я девушка свободная. Ты девушка свободная. Гуляю так, как я хочу. А ты гуляй, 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 гуляй. Ты девушка свободная. Я девушка свободная. Красивая и модная. Красивая и модная. Гуляй, за все я